Պարոն Խանդանյան, շարունակենք տրիպի մասին մեր զրույցը։ Քաղաքական բովանդակային առումով հավանաբար ելույթի ընթացքում կանդրադառնամ, բայց ուզում եմ մի քանի ճշգրտում անել, հաշվի առնելով, որ գալու է խորհրդարան, տրիպի մասին փաստաթուղթը դա քննարկվելու է, հետևաբար նույնիսկ պարամետրերի մակարդակով դուք ինֆորմացիայի հասանելիություն վստահ եմ ունեք։ Հետևաբար ես ուզում եմ հասկանալ, թե 43 կիլոմետր երկարությունը հստակ է մեզ խորությունը, լայնությունը, ինչ հատված է ներառելու բուն ճանապարհը եւ երկրորդը օգոստոսի 8-ի Վաշինգտոնյան համաձայնագրում կետ կար փոխադարձության մասին։ Հիշում եք այդ հայտնի կետը փոխադարձության մասին։ Ես ուզում եմ հասկանալ Հայաստանի համար, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար տրիպում գործող ռեժիմը որ ճանապարհին է տարածվելու։ Այսինքն մեր բեռնատար մեքենաները, մարդատար մեքենաները Ադրբեջանի որ ճանապարհով կարող են անցնել ունենալով նույն ռեժիմը, որ գործելու է Հայաստանի Հանրապետության տարածքով անցնող 43 կիլոմետրի վրա։ Հաշվի առնելով, որ օգոստոսի 8-ին նման պայմանավորվածություն է ձեռք բերվել փոխադարձության մասով։ Եվ երկրորդ հարցադրումը, պարոն Խանդանյան, նախորդ խորհրդարանում դուք այդ նույն հանձնաժողովի ղեկավարն եք եղել, եւ խորհրդարանը քննարկել է, կարծում եմ, երկու կարևոր, մեկը օրենք, մեկը համաձայնագրի վավերացում։ Առաջինը ԵՄ օրենքն է։ ԵՄ անդամակցության գործընթացի մեկնարկի մասին օրենքն է։ Արդյոք դուք շարունակում եք կարծել, որ Եվրոպական միության անդամակցությունը Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքական հիմնական օրակարգն է շարունակում մնալ, եւ երկրորդը Հռոմի ստատուտը։ Վավերացման ժամանակ բավականին բարձրագույն հայտարարություններ էին հնչում, որ սա վավերացում ենք, որպեսզի նաեւ այլևին պատասխանատվության ենթարկենք։ Ինչ եղավ։ Քանի տարի անցավ, որ այդքան վստահ պնդում եք, որ պետք է վավերացվի Հռոմի ստատուտը, ինչու համապատասխան քայլեր չեն ձեռնարկվել այդ ստատուտից բխող պարտականություններ իրականացնելու համար։ Շնորհակալություն հարցերի համար Տիկին Գրիգորյան։ Տիկին Գրիգորյանի վերաբերում է տրիպի խորության, լայնության մասին հարց եք տալիս, ես ուզում եմ կրկին կրկնել, որ տրիպը միայն երկաթուղի եւ ավտոճանապարհ չէ, տրիպը այլ ենթակառուցվածքներ եւս ներառում է։ Օրինակ, գուցե էլեկտրահաղորդման գծերը չանցնեն Հայաստանի ամենահարավով, գուցե անցնեն ավելի այնպիսի տեղանքով, որտեղ ավելի հարմար է դրա անցումը կամ ավտոճանապարհը, Հայաստանի հարավով անցնելիքը դա երկաթուղին է եւ երկաթուղին անցնելու է այնտեղով, որտեղով խորհրդային տարիներին է անցել երկաթուղին, այսինքն այդտեղ մի մեծ լայնություն էլ չկա, գիտեք դուք շատ լավ ծանոթ եք Սյունիքից լինելով այդ ինչպես է անցնելու, մնացած հարցերով հենց հիմա այդ ուսումնասիրություններն են ընթանում, ինչպես նշեցի, իրագործելիության ուսումնասիրությունները եւ բարձ կդառնա, թե որ հատվածով են անցնելու օպտիկամանրաթելային մալուխները, որ հատվածով է անցնելու նավթագազային ենթակառուցվածքները, ավտոճանապարհը եւ այլն։ Ուստի այդտեղ շատ տեխնիկական բնույթի հարց է, որին տեխնիկական մասնագետները պիտի տան, այնուամենայնիվ դա տրիպը կներեք արտահայտությանս համար չափառապատ ճանապարհ չէ, որպեսզի ասեմ, որ դրա լայնությունը լինելու է 1.5 կիլոմետր։ Տրիպը բազմամոդալ եւ տարբեր ենթակառուցվածքներ ներառող նախագիծ է, ինչ վերաբերում է փոխադարձությանը, սրանք հարցեր են, որոնք դեռևս քննարկման առարկա են, ու այդ փոխադարձությունը օրինակ կարող է վերաբերել նաեւ այն մաքսատուրքերին, տարբեր վճարներին եւ այլն, որոնք Հայաստանը եւ Ադրբեջանը փոխադարձաբար կհամաձայնեցնեն այս ենթակառուցվածքների իրագործման ընթացքում, երբ որ դա արդեն կյանքի կոչվի եւ կսկսվեն հաղորդակցությունները։ Ինչ վերաբերում է Եվրոպական միության մասին օրենքին եւ Հայաստանի անդամակցությանը, այո, Հայաստանի Հանրապետությունը ըստ էությամբ ընդունելով այդ օրենքը հռչակել է, որ այդպիսի գործընթաց է սկսում, իսկ գործընթացը դա ընթացող process է եւ մենք բազմիցս ենք ասել, որ Եվրոպական միությանը եվրոպական ինտեգրման process-ը մեզ համար առավելապես ներքին գործընթաց է։ Մենք ուզում ենք, որպեսզի մեր ռազմավարությունները, ներքին զարգացման ռազմավարությունները ընթանան այնպիսի ուղղությամբ, որ Հայաստանը համապատասխանի Եվրոպական միության չափանիշներին, որովհետև դա ակնհայտորեն օգտակար է լինելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար եւ Հայաստանի քաղաքացիները ապրելու են ավելի լավ ստանդարտներով։
Այն պահին, երբ որ մենք տեսնենք նաև որ կա քաղաքական հնարավորություն դիմում ուղարկելու Եվրոպական միությանը, այդ որոշումը կկայացվի։ Արձագանք։ Կհիշեք ստատուտի մասին էլ խոսեք, ինչ վերաբերում է TRIP-ին, պարոն Խանդանյան։ Մի ամսից հավանաբար այդ հարցը քննարկվել է խորհրդարանում, իսկ առաջիկայում էլ Սահմանադրական դատարանում։ Իմ հարցադրումները պարամետրերի մասին բովանդակային հարցեր են, տեխնիկական հարցեր չեն։ Իսկ դուք ասում եք, գուցե էլեկտրալարերն անցնեն ոչ մեղրիով, այլ հատվածով, գուցե ճանապարհն անցնի այլ հատվածով, տեսեք, գուցեն ո՞րն է։ Այսինքն, եթե պայմանագիրը կա, որ պիտի գա վավերացման, գնացել է Սահմանադրական դատարան, հետո գալու է պարլամենտ, այսինքն հստակ չի այդ ամեն ինչը, հողային կոնկրետ շերտի մասին ենք խոսում, Հայաստանի Հանրապետության կոնկրետ հողակտորի մասին է խոսքը, դուք չգիտեք դա որտեղ է լինելու։ Իսկ ինչ վերաբերում է ԵՄ անդամակցության մասին գործընթացին, դուք խոսում եք ԵՄ ստանդարտների մասին, այդ ստանդարտներով ապրելու մասին։ Պարոն Խանդանյան, ես իհարկե կողմնակից եմ, բայց դրա համար պետք է հենց այդ օրենքը ընդունվեր, առանց այդ օրենքի ընդունման էլ կարելի էր գնալ դրան։ Իսկ վերջերս Նիկոլ Փաշինյանը հայտնի իր ելույթում ասում է, որ ԵՄ անդամակցությունը որպես այլընտրանք գոյություն չունի։ Տիկին Գրիգորյան, ճիշտ հակառակը, շատ կոնկրետ հողային շերտի մասին չէին, պատասխանը դրա մասին է։ Եթե խոսքը վերաբերում է երկաթուղուն, դուք բոլորը շատ լավ գիտեք, թե ինչպես է անցել խորհրդային շրջանի երկաթուղին, եւ խոսքը այդ հողային շերտի մասին է, եւ այդ հողային շերտի հետ կապված կան նաեւ դուք կարդացել եք պայմանագիրը, պայմանագրում կան մեկնաբան։ Իսկ օրինակ էլեկտրական մալուխները հողի վրայով չեն անցնում են օրինակ օդով, օդային շերտի մասին գուցե հարցեր դա կամ բաներ։ Նկատի ունեմ յուրաքանչյուր ենթակառուցվածք իր պարամետրերն է ունենալու եւ յուրաքանչյուր ենթակառուցվածքի համար ստեղծվելու է նաեւ համապատասխան համաձայնագրի դուստր ձեռնարկություն, որը կառավարելու է այդ ենթակառուցվածքի աշխատանքները, ուստի այստեղ իսկապես ձեր հարցը շատ տեխնիկական է եւ այդ տեխնիկական հարցերի պատասխանները կտան տեխնիկական մասնագետները։ Վոլոդիա Հակոբյան։ Պարոն Խանդանյան, մեր